Բանդի կուտ, ես քեզ է շինչ է սնց վատ խաղում։ Կներեք, տղեք, մի քիչ մտքերով խառնեմ։ Ինչ ա եղել։ Ձեր հետ էջ եղելա, որ ամբողջ օրը մի մարդու մասին մտածեք։ Հա, իմ հետ եղելա։ Լուրջ ես ասում։ Հա, ամբողջ օրը Մբապեի մասին եմ մտածում, թե երբ ա գալու Ռեալ։ Ահա, աղջկա մասին եմ խոսում։ Եղելա, որ սիրարվես ու ամբողջ օրը իր մասին մտածես։ Հա, իմ հետ եղելա, մի այլ տիպի սիրարվել էի, ցնդվում էի։ Լուրջ ես ասում։ Հա, Mortal Kombat-ի Սոնյային մաքուրով ուզում էի։ Այս լուրջ բաներ եմ ասում, դու կատակի ես տալիս։ Իմ առավ թե կատակ եմ անում։ Չգիտեմ ինչ անեմ, տանջվում եմ։ Եթե իրական մարդ ա, մոտիկացի խոսա հետը։ Հա, բայց ինչ խոսամ, ինչ ասեմ։ Սրտի վալետին դիմի։ Ում։ Ոնց, դու սրտի վալետին չգիտես, զուբասիկ բանձիկ ուտին գրուպի շինջի։ Երը մի ռոպե հետո այդ վալետը, որ իր պատճառով ինչ ջնջում է։ Սրտի վալետը սիրո հարցերում գուրույ է, քո նման տղետքին օգնում աղջիկների սիրտը գրավել։ Սրտի վալետի վիդեոն ուղարկում եմ չատ, կնայես։ Ասում են Միրան Ծառուկյանին ինքն է օգնել, որ Արփի սիրտը գրավի։ Այդ մեկը հաստատ սուտ է, չես հիշում Ֆուլ Հաուսում ոնց է Արփին Միրանին նայում, իրաց մոտ սեր էր առաջին սեզոնից։ Լավ տղեր, good game, ես գնամ քնեմ, առավոտը գործի եմ։